Հոֆի երեխաների պաշտպանության կենտրոնի գործադիր տնօրեն Միրա Անտոնյանը նոր մանրամասներ է հայտնել Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ գյուղում սպանված 3 տարեկան Տիգրան Հովհաննեսովի քույրիկի և եղբայրների մասին։ Նա նշել է, որ անխնամ վիճակում են երեխաները տեղափոխվել Հայ օգնության ֆոնդի կենտրոն։ Օրերս հայտնի դարձավ, որ Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի նախաձեռնությամբ խնամակալության և հոգաբարձության մարմինը հրատապ նիստ է հրավիրել և որոշվել է Հովհաննեսովների ընտանիքի երեխաներին անհապաղ տեղափոխել Հով։ Երեխաների անխնամ վիճակը ակնհայտ էր, դրա համար էլ նրանց բերել են մեզ մոտ։ Բռնության հետքեր մենք չենք գրանցել։ Հիմա նոր պայմաններում նրանք փորձում են ադապտանալ։ Նրանցից ամենամեծը 12 տարեկան է, իսկ ամենափոքրը՝ 5, ասել էր Անտոնյանը։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե փոքրիկները որքան ժամանակ դեռ կմնան Հոֆում, Անտոնյանը պատասխանեց. հստակ ժամկետ չի կարող նշել, կախված է հետագա զարգացումներից։ Նա ընդգծեց. երեխաները շատ լուրջ սթրեսի են ենթարկվել, եղբոր մահը, այդքան մարդկանց գալ-գնալը, հարցաքննությունը, տեղափոխումը։ Նույնիսկ եթե ընտանիքում մինչ այս դեպքը որևէ բան տեղի ունեցած չլինի, վերջին օրերի կատարվածը մեծ սթրես և վնասող գործոններ են երեխաների համար։ Շատ դժվար է կանխատեսել, թե որքան կտևի նրանց վերականգնումը։ Դա կախված է նրանից, թե տրավմայի ազդեցությունը որքան խորն է եղել կամ արդյոք երեխաները ենթարկվել են ինչ-որ տրավմայի, թե ոչ։ Եթե երեխաներից մեկը հանցագործության ականատես է եղել, ապա ավելի երկար ընթացք կպահանջվի նրա վերականգնման համար, ընդգծել էր նա։ Նա նշեց նաև, որ Հոֆում ցանկացած երեխայի տեղավորվելուց հետո կարևորում են ապահով միջավայրի ստեղծումը և անվտանգության զգացումը փոխանցելը։ Սկզբում փոքրիկներին շրջապատում են հանգիստ ու ջերմ մթնոլորտով, լրացուցիչ հարցեր չեն տալիս։ Նրանք առօրյա զբաղմունքներ են ունենում։ Երբ երեխաները պատրաստ են լինում ինչ-որ բանի մասին խոսել, այդ ժամանակ արդեն նեղ մասնագիտական աշխատանքներ են սկսվում։ Հոֆ ղեկավար Միրա Անտոնյանը նշել է, որ դեռ պետք է գնահատվի երեխաների շահերից ելնելով արդյոք ճիշտ կլինի նրանց վերամիավորումը մայրիկի հետ։ Նրա խոսքով, եթե պարզվի, որ մայրը տեղյակ է եղել ամուսնու վարքից և լռել է, դա կարող է դառնալ հիմք, որպեսզի երեխաները չվերադառնան մոր մոտ։ Եթե գործ ունենք մոր հետ, որը չի կարողացել պաշտպանել իր երեխաներին ոչ միայն ամուսնուց, այլ նաև վտանգներից, ապա ճիշտ չէ, որ երեխաները վերադառնան։ Իսկ եթե պարզվի, որ մայրը նույնպես բռնության զոհ է եղել, այդ հանգամանքը չի կարող պատճառ լինել, որ երեխաները զրկվեն ընտանիքից, նշել է Անտոնյանը։ Տիկին Անտոնյանը նաև ընդգծել է, որ Տիգրանի մահը պետք է դառնա ազդանշան հասարակության համար՝ կանխելու նման դեպքերը։ Նրա խոսքով, Հայաստանում կան հնարավորություններ, որոնք կարող են նպաստել, որ երեխաները մեծանան ապահով միջավայրում։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է իր մասնակցությունը բերել։ Եթե կան ընտանիքներ, որոնք պատրաստ են որևէ երեխայի խնամքը ստանձնել, պետությունը նրանց ամսական վճարում է 135 հազար դրամ։ Այժմ ունենք 140 ընտանիք, որոնք խնամում են 192 երեխայի։ Մեզ անհրաժեշտ են ավելի շատ ընտանիքներ, ասել է Հոֆ ղեկավարը։ Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հայտնում է, որ նոյեմբերի 2-ին ժամը 15-ի սահմաններում Ծափաթաղ բնակավայրի հարակից դաշտամիջյան հատվածում փրկարարները հայտնաբերել են հոկտեմբերի 27-ից որոնվող Տ.Օ.-ի մարմինը։ Նշանակվել են փորձաքննություններ։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, փրկարարները, պարեկներն ու ոստիկանները երեխայի դին հայտնաբերել են Ծափաթաղ գյուղին հարակից Ջիլ գյուղի ցուցանակից մոտ 60 մետր հեռավորության վրա դաշտամիջյան հատվածում։ Star News-ը ցավակցում է Տիգրանի հարազատներին և ընտանիքի անդամներին։ ԱԺ նախկին պատգամավոր Սոֆյա Հովսեփյանը ֆեյսբուքյան գրառում է արել Գեղարքունիքի դեպքի վերաբերյալ։ Կարծում եմ՝ բազմակողմանի քննությունը խիստ անհրաժեշտ է ու միանշանակ ու հուզական որոշում կայացնելը սխալ է։ Նոր կարդացի, որ մարզպետը նիստ է անում խնամակալության և ծնողական իրավունքից զրկելու մասով։ Շատ լավ։ Հասանք էնտեղ, որ երեխա է սպանվում ու մեկ էլ հոպ, բոլոր մարզերում կան նման անբարենպաստ ընտանիքներ ու սա, վստահ եմ, վերջին դեպքը չի ու ստեղ վազեվազ որոշումներ կայացնելով չի լինի։ Օրեր առաջ երեխայի հորաքույրը պատմում էր, որ հնգամյա խոսք չունեցող եղբայրը, որը ականատեսն է զարհուրելի դեպքի, հարցին ի պատասխան ցույց է տալիս կոկորդը։ Հենց նույն օրը մարզպետը ինտերվյու է տալիս ու հայտնում, որ կառավարության նիստից է գալիս ու նիստից հետո իրենք էդ վարկածը քննարկել են ու չեն կարծում, որ նման բան եղած լինի։ Քննարկել եք ու հետո՞։ Դեպքի առաջին օրվանից ընտանիքի հետ պարտավոր էին աշխատել հոգեբաններ, արդյոք աշխատել են, թե ոչ, իսկ ինչու՞։ Այսօր այդ նիստ կոչվածին պարտավոր էր լինել օրեր շարունակ ընտանիքի հետ աշխատած բազմամասնագիտական խմբի եզրակացությունը։ Կա՞, թե ոչ։ Չեմ բացառում, որ հայրը նման վայրագություն արած լինի, բայց այ մարդ, ձեր գյուղում որ կար նման անբարենպաստ ընտանիք, ինչու՞ ոչինչ չէր արվում, որն էլ արժանացավ մի անմեղի կյանք։ Հիմա ի՞նչ եք անում, հիմա էլի չուսումնասիրված ենթադրություններով զրկում եք, բա հետո՞։ Ի՞նչ է լինելու երեխայից զրկված մոր հետ, աշխատանք տարվելու է նրա հետ, թե շոուն կավարտվի ու ամեն մեկը իր դարդերով, նշված էր գրության մեջ։ Գեղարքունիքի մարզպետարանի առողջապահության և սոցիալական հարցերի վարչության գլխավոր մասնագետ Մամիկոն Գալոյանը նոր մանրամասներ է ներկայացրել, թե ինչպես են ծափաթաղից անհետ կորած և յոթօրյա որոնումներից հետո սպանված հայտնաբերված երեքամյա Տիգրանի քրոջն ու եղբայրներին տեղափոխել Հով։ Որոշեցինք երեխաներին հենց այսօր տեղափոխել Հով։ Մոր հետ զրուցեցինք, երեխաների հետ զրուցել ենք։ Մայրը մի քիչ հուզվեց, լացեց։ Ասացինք՝ ոչ, արի այսօր տեղափոխենք, ասել էր Գալոյանը։ Նա հայտնել է նաև՝ տեղի ունեցածից հետո սպանված փոքրիկի մայրը որոշել է լքել համայնքը։ Մայրը որոշել է այդ համայնքից դուրս գալ, գնալ իր հորական տուն։ Ասացինք, որ քո խիղճն էլ հանգիստ կլինի, քո ուղեկցությամբ կտանենք երեխաներին, քո ձեռքով կտեղավորես նրանց, հետ կգաս քո տուն։ Գալոյանը հայտնեց՝ հիմա ճանապարհին են, երեխաներին արդեն տանում են։ Պարոն Գալոյանը զրույցի ընթացքում խոսել է նաև երեխաների մասին, նշելով հետևյալը. «Դե մի երեխան հաշմանդամ էր, բացարձակ չէր զգում։ Էն չխոսող երեխան, որ Տիգրանի հետ էր, սառած նայում էր, չէր խոսում, մեծ աղջիկն էր խոսում։ Ասացինք՝ եղբայրներիդ էլ ուշադիր կլինես։ Պետք էր, որ երեխաներն այդ միջավայրից դուրս գային։ Երեխաների հետ աշխատանք կտարվի Հովում, այդ չխոսող երեխայի հետ այնքան էլ շատ աշխատանք չեն տարել, կարող է հիմա մի քիչ աշխատանք տանեն, արդեն բառեր ասի։ Մորն ասացինք՝ ի՞նչ եք որոշել անել, ասում էր՝ չեմ ուզում տանեն, թող երեխաներս մոտս մնան, չորս երեխա ունի։ Մենք ասացինք՝ քո ցանկությունն է, դու ես որոշում, բայց այս պահին այդ երեխաները այս միջավայրում պետք չէ, որ մնան։ Թող գնան մեկ ամսով, 10 օրով, մեկ շաբաթով, բայց գնան, հիմնականում կտանենք Հով, ասաց Գալոյանը։ Նա հավելեց, թե երեխաների մայրը ադեկվատ էր, իրենց բոլոր հարցերին նորմալ պատասխանել ու արձագանքել է։ Գալոյանը սպանված երեքամյա Տիգրանի մորից հետաքրքրվել է նաև երեխային սպանելու պատճառը, ինչը կարող էր լինել։ Կոնֆլիկտ, վեճ նախորդել է դեպքին։ Հստակ պատասխան չի ստացել։ Չեմ իմանում, նախաքննություն է գնում, շշմել ենք։ Ճիշտ է, մի քիչ կենցաղավարություն չկար այդ տան մեջ, մի քիչ փնթի վիճակ է, բայց մանկապարտեզի, դպրոցի տնօրեններն ասում են՝ միշտ հագած կապած, կուշտ ու պատրաստված երեխաները եկել են դպրոց ու մանկապարտեզ։ Էդ ինչ նկարագրում են, չէ, սուտ է, իրենք կուշտ ընտանիք են, նշել է մարզպետարանի ներկայացուցիչ Գալոյանը։ Քննադատություններին, որ եթե սոցիալական աշխատողները ժամանակին աշխատեին ընտանիքի հետ, դեպքը տեղի չէր ունենա, Գալոյանը արձագանքեց. Իրենք պարբերաբար տուն այց են արել, բա ոնց, էս ընտանիքը նպաստ է ստացել, կարիքի գնահատում են պարբերաբար արել, նշել էր նա։ Հետախույզ լրատվականի բացառիկ տեղեկություններով փոքրիկ Տիգրանին հայրը խեղդամահ է արել, քանի որ կասկածել է, որ Տիգրանի բիոլոգիական հայրը այլ տղամարդ է։ Կնոջ հետ տանը սուր վեճից հետո մյուս որդու ներկայությամբ խեղդամահ է արել Տիգրանին։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Գեղարքունիքի մարզի Ծափաթաղ համայնքի բնակիչ երեքամյա Տիգրան Օգանեսովին խեղդամահ է արել սեփական հայրը։ Տիգրանի եղբայրների մտքում տան մեծերի զրույցներն են պտտվում։ Տիգրանի ձեռքերը պատառոտված էր ու հողոտ, աչքերը բաց էին, պատմում է Տիգրանի փոքր եղբայրներից մեկը։ Տղան միայն ասում է, որ վաղը Տիգրանի թաղումն է, բայց թե ինչ է թաղումը, չգիտի, մեծերից է այդպես լսել։ Սա հրապարակվել էր դեռ երեկ, իսկ այսօր հանրությունը վերջին հրաժեշտը տվեց Տիգրանին։ Նա դարձավ հրեշտակ, իսկ նրա հայրը անպայման իր պատիժը դեռ ստանալու է։